Ողջույն շատ սիրելի երրորդ դասարանցիներ։ Նորից մաթեմատիկայի դաս է, եւ այս դասին միասին սովորելու ենք բազմանիշ թիվը բաժանել միանիշ թվի վրա։ Հետևաբար այսօրվա դասի թեման կլինի բազմանիշ թվի եւ միանիշ թվի քանորդը գտնելը։ Վստահ եմ, որ պատրաստ եք այսօրվա դասին, ուրեմն կարող ենք կատարել առաջին առաջադրանքը։ Այս թվերից ընտրիր նրանք, որոնց տասնյակների քանակը պատիկ է 4-ին։ Տրված թվերից 4-ի պատիկեին 20, 40, 60, 80, 100, 120 թվերը։ Թվերը ներկայացնենք տասնյակների ու միավորների գումարի տեսքով այնպես, որ տասնյակները պատիկ լինեն 3-ի։ 44-ը հավասար է 3 տասնյակ գումարած 14 միավոր։ Ինչպես տեսնում եք, 3 տասնյակը պատիկ է 3-ի։ 124-ը հավասար է 12 տասնյակ գումարած 4 միավոր։ 12 տասնյակը ևս պատիկ է 3-ի։ Հիմա մեկ ուրիշ առաջադրանք։ 92 թիվը ներկայացնենք տասնյակների եւ միավորների տեսքով այնպես, որ եւ տասնյակները եւ միավորները բաժանվեն 4-ի, այսինքն 4-ի պատիկ լինեն։ 92-ը հավասար է 8 տասնյակ գումարած 12 միավոր։ 8 տասնյակն էլ 12 միավորն էլ բաժանվում են 4-ի։ Սա մեզ պետք էր 92-ը 4-ի բաժանելու համար։ Եթե մենք ուզում ենք 92-ը բաժանել 4-ի, պետք է այն ներկայացնենք տասնյակների եւ միավորների գումարի տեսքով այնպես, որ եւ տասնյակները եւ միավորները պատիկ լինեն 4-ին։ Տվյալ դեպքում ստացանք 8 տասնյակ 12 միավոր։ Բաժանումը կատարելու համար 8 տասնյակը բաժանում ենք 4-ի, գումարում ենք 12 միավորը, բաժանում ենք 4-ի։ Ստանում ենք մի թիվ, որը հավասար է 2 տասնյակ 3 միավոր։ Դա էլ 23 թիվն է։ Նայենք հաջորդ օրինակը։ 55-ը պետք է բաժանենք 5-ի։ Ինչպես նախորդ օրինակի դեպքում վարվեցինք, 55-ը պետք է ներկայացնենք տասնյակների եւ միավորների գումարի տեսքով այնպես, որ եւ տասնյակները եւ միավորները պատիկ լինեն 5-ին։ Այնուհետեւ տասնյակները եւ միավորներն առանձին-առանձին բաժանելու ենք 5-ի եւ ստացված քանորդները գումարելու ենք իրար։ Կստացվի այսպիսի արտահայտություն. 55-ը բաժանած 5-ի հավասար է 5 տասնյակը բաժանած 5-ի, գումարած 5 միավորը բաժանած 5-ի։ Կստանանք 1 տասնյակ գումարած 1 միավոր, ուրեմն 55-ը բաժանած 5-ի հավասար է 11։ Սիրելի աշակերտ, սա բաժանում կատարելու եղանակներից մեկն է, սակայն ինչպես գումարման, հանման, բազմապատկման ժամանակ կային ավելի հեշտ եղանակներ, բաժանման դեպքում ևս կա ավելի հեշտ ձևով բաժանում կատարելու եղանակ։ Դա անկյունային եղանակն է։ Ձեր ուշադրությունը հրավիրում եմ նրա գրության վրա։ Խնդրում եմ ուշադիր նայել, թե որտեղ է գրվում բաժանելին, բաժանարարը եւ քանորդը։ Սա շատ կարեւոր է ճիշտ բաժանում կատարելու համար։ Հիմա փորձենք միասին անկյունային եղանակով կատարել բաժանում։ 844-ը բաժանելու ենք 2-ի։ Ինչպես տեսնում եք, 844-ը մեր բաժանելին է, 2-ը բաժանարարն է, իսկ ներքևում արդեն պետք է գտնենք քանորդը։ Բաժանում կատարելու համար նախ պետք է բաժանենք հարյուրավորների կարգում գրված թվանշանը։ Հարյուրավորները։ Քանի որ մենք ամբողջ բաժանելից առանձնացնում ենք միայն հարյուրակները եւ այն պետք է բաժանենք բաժանարարի վրա, այդ հարյուրակներում գրված թիվը, տվյալ դեպքում 8-ը, կհամարվի թերի բաժանելի։ Թերի բաժանելիներ կլինեն նաեւ հետագայում մյուս կարգերում գրված թվանշանները, որոնք ևս հերթով առանձին-առանձին կբաժանենք բաժանարարի վրա։ Հիմա բաժանումը կատարելու մեր առաջին քայլը պետք է լինի թերի բաժանելին ընտրելը։ Տվյալ դեպքում մեր թերի բաժանելին 8 հարյուրյակն է։ Քանի որ տվյալ օրինակի դեպքում մեր թերի բաժանելին 8-ը ավելի մեծ է 2-ից, նշանակում է այն բաժանվում է 2-ի։ Թերի բաժանելի միջոցով մենք կարող ենք նախապես պարզել, թե քանորդը քանի նիշից կազմված պետք է լինի։ Դա հաշվելու համար
Մենք որպես մեկ նիշ ընդունում ենք մեր թերի բաժանելին, տվյալ դեպքում 8-ը, եւ նրանից հետո գտնվող բոլոր նիշերը։ Ուրեմն այս դեպքում կունենանք թերի բաժանելին 1 նիշ եւ նրանից հետո եւս 2 նիշ։ Ուրեմն քանորդուն կստացվի 3 նիշից բաղկացած թիվ, եռանիշ թիվ։ Հիմա ինչպես արդեն ասացի, թերի բաժանելին ընտրել ենք եւ այն պետք է բաժանենք բաժանարարի վրա։ 800-յակը բաժանում ենք 2-ի, ստանում ենք 400-յակ։ 400-յակը գրում ենք քանորդի տեղում, 100-ավորների կարգում։ Մենք շատ լավ գիտենք, որ բաժանումը կարող ենք ստուգել բազմապատկման միջոցով։ Հիմա շատ կարևոր է ստուգել, թե արդյոք մենք ճիշտ ենք կատարել բաժանում։ Դրա համար 4-ը բազմապատկում ենք 2-ով, ստանում ենք 8։ 8-ը գրում ենք 8-ի ներքևում եւ հաշվում ենք նրանց տարբերությունը։ Կստացվի 8-ից հանած 8 հավասար է 0։ Եթե ստացված տարբերությունը ավելի փոքր է, քան բաժանարարը, ուրեմն մենք բաժանումը ճիշտ ենք կատարել։ Միշտ հիշեք, եթե տարբերությունը մեծ լինի բաժանարարից, ուրեմն մենք ինչ-որ մի բան սխալ ենք կատարել։ Չմոռանաք երբեք տարբերությունը համեմատել բաժանարարի հետ։ Երբ 100-յակները բաժանեցինք վերջացրինք, անցնում ենք հաջորդ թերի բաժանելին, տվյալ դեպքում 4 տասնյակին։ Իջեցնում ենք այն ներքև, գրում ենք 0-ի կողքին։ Ուշադրություն դարձրեք, որ միայն այս առաջին օրինակներում է, որ մենք 0 գրում ենք, հետագայում դրանք չենք գրելու։ 4 տասնյակը իջեցրինք, հիմա նույն քայլերը, ինչ որ արեցինք 100-յակների դեպքում, անում ենք տասնյակների դեպքում։ 4 տասնյակը բաժանում ենք 2-ի, ստանում ենք 2 տասնյակ։ Այդ 2-ը գրում ենք քանորդների տասնյակների կարգում եւ ստուգում ենք ինքներս մեզ բազմապատկումով։ 2-ը բազմապատկում ենք 2-ով, ստանում ենք 4։ 4 տասնյակի տակ գրում ենք 4 եւ հաշվում ենք նրանց տարբերությունը, ստացանք 0։ 0-ն համեմատում ենք բաժանարարի հետ, այն փոքր է, ուրեմն ճիշտ ենք կատարել։ Անցնում ենք հաջորդ կարգին, միավորների կարգին, իջեցնում ենք 4 միավորը։ 4 միավորը բաժանում ենք 2-ի, ստանում ենք 2 միավոր։ Այն գրում ենք քանորդի համապատասխան կարգում եւ ինքներս մեզ ստուգում ենք բազմապատկումով։ 2 անգամ 2 հավասար է 4։ Գրում ենք 4 միավորի ներքևում, հաշվում ենք նրանց տարբերությունը, ստացվում է 0։ 0-ն 2-ից փոքր է, ուրեմն ամենին ճիշտ ենք կատարել։ Խնդրում եմ, տեսեք, որ միավորներից հետո այլևս թվանշան չունենք եւ վերջում մնացորդում ստացել ենք 0։ Սա նշանակում է, որ մեր բաժանման գործողությունը ավարտվել է եւ մենք արդեն քանորդը ստացել ենք։ Այստեղ կարեւոր է նաեւ ստուգման գործողությունը։ Համոզվելու համար, որ մենք բաժանումը ճիշտ ենք կատարել, պետք է քանորդը բազմապատկենք բաժանարարով։ Ես հորդորում եմ հիմա կանգնեցնել տեսադասը եւ ինքնուրույն ստուգել, թե 844-ը բաժանած 2 հավասար է 422 բաժանումը ճիշտ է կատարված, թե ոչ։ Սիրելի աշակերտ, ահա մանրամասն կերպով միասին քննարկեցինք, թե ինչպես կարելի է բազմանիշ թիվը անկյունային եղանակով բաժանել միանիշ թվի վրա։ Հիմա առաջարկում եմ ամբողջացնել ասվածը եւ բոլոր քայլերը ներկայացնել քայլաշարի տեսքով։ Խնդրում եմ, եղեք ուրախadir։ Բազմանիշ թիվը միանիշ թվի վրա բաժանելիս առանձնացնում ենք թերի բաժանելին, այն բաժանում ենք բաժանարարի վրա եւ արդյունքը գրում քանորդում։ Բազմապատկումով ստուգում ենք կատարած բաժանումը։ Բազմապատկման արդյունքը գրում ենք թերի բաժանելիի տակ։ Հանում ենք եւ գտնում ենք մնացորդը։ Մնացորդը անպայման համեմատում ենք բաժանարարի հետ։ Այն միշտ ավելի փոքր պետք է լինի։ Իջեցնում ենք հաջորդ կարգի թվանշանը։ Բոլոր գործողությունները այս նույն ձևով կատարում ենք, մինչև բաժանենք վերջին կարգի թվանշանը եւ մնացորդում ստանանք 0։ Ահա սա էր բազմանիշ թիվը միանիշ թվի վրա բաժանելու ընդհանուր քայլաշարը։ Սակայն հիմա միասին կքննարկենք մի քանի օրինակներ, որոնց դեպքում բաժանում կատարելիս մի քանի նրբություններ պետք է հաշվի առնել։ Զինվեք ուշադրությամբ եւ շարունակեք դիտել դասը։ 94-ը բաժանած 2-ի։ Մեր թերի բաժանելին կլինի 9։ Թերի բաժանելիից հետո կա 1 նիշ։ Նշանակում է, քանորդում ստանալու ենք 2 նիշ թիվ։ 9 տասնյակը բաժանում ենք 2-ի, ստանում ենք 4 տասնյակ, գրում ենք քանորդում, կատարում ենք բազմապատկում, 4 անգամ 2, ստանում ենք 8։ 9-ի ներքևում գրում ենք 8 եւ հաշվում ենք այս թվերի տարբերությունը։
Ինչպես տեսակ, այս անգամ մնացորդում 0 չէ, 1 է։ Չենք մոռանում մնացորդը համեմատել բաժանարարի հետ։ Այս դեպքում 1-ը փոքր է 2-ից, ուրեմն ճիշտ ենք կատարել։ Իջեցնում ենք հաջորդ կարգի թվանշանը, 4 միավորը։ Ստանում ենք 14 միավոր։ 14 միավորը բաժանում ենք 2-ի, ստանում ենք 7 միավոր։ Քանորդի միավորների կարգում գրում ենք 7, ստուգում ենք մեր կատարած բաժանումը բազմապատկումով 7 անգամ 2, ստանում ենք 14, 14 միավորի տակ գրում ենք 14, հաշվում ենք նրանց տարբերությունը, մնացորդում ստացանք 0 և մենք իջեցրել էինք վերջին թվանշանը, ուրեմն մեր բաժանումը ավարտել ենք, չենք մոռանում ստուգել բաժանումը, քանորդը բաժանարարով բազմապատկելով։ Դիտարկենք հաջորդ օրինակը, 785-ը բաժանում ենք 5-ի, թերի բաժանելին 7-ն է, այն 5-ի բաժանվում է։ Թերի բաժանելիից հետո կա ևս 2 նիշ, ուրեմն քանորդում ստանալու ենք եռանիշ թիվ։ 700-ը բաժանած 5-ի ստացվում է 100-ը, որովհետև 700-ի մեջ կա 1 հատ 500-ը։ 1 անգամ 5 հավասար է 5, 7-ի տակ գրում ենք 5, հաշվում ենք նրանց տարբերությունը, տարբերությունը 2-ս է, չենք մոռանում այն համեմատել բաժանարարի հետ, 2-ը փոքր է 5-ից, ուրեմն ճիշտ ենք կատարել, իջեցնում ենք հաջորդ կարգի, տասնյակների կարգի թվանշանը, ստանում ենք 28 տասնյակ, 28 տասնյակը բաժանում ենք 5-ի, 28 տասնյակը հավասար է 25 տասնյակ գումարած 3 տասնյակ, 25 տասնյակը ամբողջությամբ բաժանվում է 5-ի վրա, ուրեմն 28 տասնյակի մեջ կա 5 հատ 5 տասնյակ, քանորդի տասնյակների կարգում գրում ենք 5 և կատարում ենք ստուգում, 5 անգամ 5, 25, 28 տասնյակի ներքևում գրում ենք 25, հաշվում ենք այս թվերի տարբերությունը, 28-ից հանած 25 հավասար է 3, 3-ը 5-ից փոքր է, ճիշտ ենք կատարել, իջեցնում ենք հաջորդ կարգի, միավորների կարգի գրված թվանշանը, ստացվում է 35 միավոր, 35 միավորը բաժանած 5-ի կստացվի 7, 7 անգամ 5, 35, նրանց տարբերությունը հավասար է 0-ի, բաժանումը ավարտեցինք, չենք մոռանում մեր կատարած բաժանումը ստուգել բազմապատկումով 157-ը բազմապատկենք 5-ով։ Ինչպես տեսնում եք այս օրինակում, 2-ը 3-ի չի բաժանվում, քանի որ 2-ը 3-ից փոքր է։ Այս դեպքում մեր առաջին թերի բաժանելին կլինի հարյուրավորների և տասնավորների կարգերում գրված թվանշանները միասին, այսինքն 27 տասնյակը կլինի մեր առաջին թերի բաժանելին։ Քանի որ մեր առաջին թերի բաժանելին 27-ն է և նրանից հետո կա ընդամենը 1 նիշ, ուրեմն քանորդում կստացվի արդեն 2 նիշ թիվ։ 27-ը բաժանում ենք 3-ի, ստանում ենք 9-ը, 9-ը բազմապատկում ենք 3-ով, ստանում 27, նրանց տարբերությունը 0 է, ինչպես տեսնում եք 0-ն արդեն չենք գրում, դա դուք մտքով արդեն կհասկանաք, որ մնացորդում ստացել եք 0 և 0-ն 3-ից փոքր է, բաժանարարից փոքր է, ուրեմն կարող ենք անցնել առաջ և հաջորդ կարգի թվանշանը իջեցնել, մեր հաջորդ կարգ միավորների կարգն է, որտեղ կա 3 միավոր, 3-ը բաժանում ենք 3-ի, ստանում ենք 1, քանորդի միավորների կարգում գրում ենք 1, կատարում ենք բազմապատկում, արդյունքը գրում ենք 3 միավորի տակ և հաշվում ենք նրանց տարբերությունը։ Քանի որ մնացորդում ստացանք 0 և բաժանելի բոլոր նիշերն արդեն օգտագործել ենք, նշանակում է մեր բաժանումը կատարել վերջացրել ենք, կարող ենք ստուգել քանորդը բազմապատկելով բաժանարարով, պետք է ստանանք բաժանելին։ Դիտարկենք հաջորդ օրինակը, 6055-ը բաժանենք 5-ի, այստեղ արդեն 40 թիվ է և ամենաբարձր կարգը հազարյակների կարգն է, այստեղ կա 6000-ը, նշանակում է 6-ը 5-ի կարող ենք բաժանել, առաջին թերի բաժանելին 6-ն է, հաշվում ենք նրանից հետո եղող նիշերի քանակը, 3 նիշ, թերի բաժանելին էլ դրանց հետ հաշված կստացվի 4 նիշ, ուրեմն քանորդում ունենալու ենք 40 թիվ, 6-ը բաժանած 5-ի ստացվում է 1, քանորդում գրում ենք 1, կատարում ենք բազմապատկում, 1 անգամ 5, 5, 6-ից հանած 5, 1, 1-ը 5-ից փոքր է, ճիշտ ենք կատարել ամեն ինչ,
Անցնում ենք առաջ, հաջորդ կարգում, հարյուրավորների կարգում 0 է, 0-ն իջեցնում ենք ներքև և ստանում ենք 10 հարյուրյակ, 10 հարյուրյակ բաժանում ենք 5-ի, ստանում ենք 2, քանորդում գրում ենք 2, 2 անգամ 5 հավասար է 10-ը, հաշվում ենք այս թվերի տարբերությունը, որը տվյալ դեպքում 0 է, 0-ն 5-ից փոքր է, ուրեմն ամեն ինչ ճիշտ ենք կատարել, իջեցնում ենք հաջորդ կարգի թվանշանը, տվյալ դեպքում 5-ն է, 5 տասնյակը բաժանում ենք 5-ի, ստանում ենք 1 տասնյակ, քանորդում գրում ենք 1, կատարում ենք բազմապատկում, 1 անգամ 5, 5, 5-ից հանած 5 կստացվի 0, վերջին կարգը միավորների կարգն է և այնտեղ գրված է 5, 5-ը իջեցնում ենք ներքև, բաժանում ենք 5-ին, ստանում ենք 1 միավոր, 1 անգամ 5, 5, նրանց տարբերությունը 0 է, և բաժաներիում այլևս նիշեր չունենք, նշանակում է մեր բաժանումը ավարտեցինք։ 520-ը բաժանենք 5-ի։ 500-ը բաժանվում է 5-ի։ Ուրեմն նա մեր առաջին թերի բաժանելին է, և քանի որ նրանից հետո կա ևս 2 նիշ, ուրեմն քանորդում ունենք 30 նիշ թիվ։ 500-ը բաժանած 5-ի կստացվի 1, 1 անգամ 5 կստացվի 5, 5-ից հանում ենք 5, մնացորդում ստանում ենք 0, 0-ն 5-ից փոքր է, ամեն ինչ ճիշտ ենք կատարել, իջեցնում ենք հաջորդ կարգի թվանշանը, տվյալ դեպքում 2-ը, 2 տասնյակը բաժանելու ենք 5-ի, 2-ը 5-ի չի բաժանվում և դրա համար պետք է իջեցնենք հաջորդ թվանշանը, չենք մոռանում, որ քանորդում տասնյակների կարգում պետք է գրենք 0. Հիմա 20 միավորը պետք է բաժանենք 5-ի և քանորդի միավորների կարգում արդեն կգրենք 4. 4 անգամ 5 կստացվի 20. Կհաշվենք նրանց տարբերությունը, կստանանք 0. Քանորդը ստացվեց 104. Կարող ենք ստուգել մեր կատարած բաժանումը բազմապատկման միջոցով. 104-ը բազմապատկելով 5-ի. 8800-ը բաժանում ենք 4-ի։ Մեր թերի բաժանելին առաջին 8000-ն է, 8-ը բաժանվում է 4-ի։ Հիմա հաշվենք քանորդի նիշերի քանակը։ Թերի բաժանելին և նրանից հետո ևս 3 նիշերը հուշում են, որ քանորդում ստացվելու է 4 նիշ ունեցող հարանիշ թիվ։ 8-ը բաժանած 4-ի կստանանք 2։ Քանորդում գրում ենք 2։ 2 անգամ 4 կստացվի 8։ 8-ից հանած 8, 0, բաժանում ենք հաջորդ կարգի թվանշանը, 8-ը, այն իջեցնում ենք ներքև, բաժանում ենք 4-ի, ստանում ենք 2, քանորդում գրում ենք այն և կատարում ենք բազմապատկում, նորից 2 անգամ 4 կստացվի 8, մնացորդում ստանում ենք 0, ուշադրություն դարձրեք, որ բաժանելի վերջում կա 2, 0, որը մենք ներքև չենք իջեցրել, եթե բաժանելի վերջում կա 0 կամ 0-ներ, նրանք տեղափոխվում են քանորդ։ 6024-ը բաժանում ենք 6-ի։ Կատարում ենք քայլաշարի բոլոր քայլերը։ Առանձնացնում ենք թերի բաժանելին։ Տվյալ դեպքում 6-ն է։ 6-ը 6-ի բաժանվում է։ Քանի որ թերի բաժանելից հետո կա ևս 3 նիշ, ուրեմն քանորդում վերջում պետք է ստացվի 40 նիշ թիվ։ 6000-ը բաժանում ենք 6-ի, ստանում ենք 1, քանորդում գրում ենք այն, կատարում ենք բազմապատկում, 1 անգամ 6 հավասար է 6, 6000-ի ներքևում գրում ենք 6, հաշվում ենք նրանց տարբերությունը, որը 0 է և որը փոքր է բաժանարարից, անցնում ենք առաջ, ուշադրություն ենք դարձնում հարյուրավորների կարգին, հարյուրավորների կարգում 0 է, 0-ն ներքև չենք իջեցնում, 0-ն տեղափոխվում է քանորդ, և մենք անցնում ենք միանգամից հաջորդ կարգ, տվյալ դեպքում տասնյակների կարգ, տասնյակները իջնում են ներքև, ստացվում է 2 տասնյակ, 2-ը 6-ի չի բաժանվում, դրա համար քանորդում ավելացնում ենք ևս 1, 0, և իջեցնում ենք հաջորդ կարգի թվանշանը, 4-ը, ստանում ենք 24 միավոր, 24 միավորը բաժանած 6-ի, ստացվում է 4, քանորդի միավորների կարգում գրում ենք 4, կատարում ենք բազմապատկում 4 անգամ 6, կստացվի 24, հաշվում ենք նրանց տարբերությունը, որը 0 է, նայում ենք բաժանելին, այլևս նիշեր չունենք, բոլոր նիշերը բաժանել ենք,
Նշանակում է, մեր բաժանումը ավարտել ենք։ Կարող եք ստուգել բազմապատկման միջոցով։ 1004-ը բազմապատկելով 6-ի պետք է ստանաք մեր բաժանելին։ Սիրելի աշակերտներ, այսքանով մեր օրինակները ավարտվեցին եւ մենք տեսանք, թե ինչ նրբություններ կան բազմանիշ թիվը միանիշ թվի անկյունային եղանակով բաժանելու ժամանակ։ Ձեզ խորհուրդ եմ տալիս եւս մեկ անգամ էկրաններից կարդալ եւ կրկնել այդ բաժանման քայլաշարը։ Բոլորիդ հաջողություն եմ մաղթում եւ ամենայն բարիք։